չին իրադարձություններից հետո բավականին մոտեցումը բավականին փոխվել է։ Ես նկատի ունեմ համանախագահների փոխվել է, մոտեցումը համանախագահի երկրներ։ Ու գիտեք, մինչ այդ անդադար դրվում էր հավասարության նշանը։ Եվ Հայաստան, Ադրբեջան, այս սահմանային ակտումները, ագրեսիաները, դրանք կարծես հավասարապես բաշխում են երկու երկրների միջև, մեր երկու պետությունների միջև։ Եվ այդտեղ մենք բավականին լավ ճանաչում ենք եւ բազմիցս կոչ ենք անում եւ խնդրում ենք, որպեսզի ձևավորվեն մասնագիտական հանձնաժողովներ եւ տեղում անմիջապես ուսումնասիրություններ կատարեն եւ հանեն այդ հավասարության նշանը, տեսնեն ովքեր են ագրեսորները, ովքեր են տերրորիստները, որտեղ վերջին ակտուրն է կարելի է վիրավորել որպես տերրորիստական ակտեր խաղաբնակության վրա կրակվածինը եւ կարծես թե այդ հորդորները եւ ինչու՞ չէ նաեւ նրանց հետարգությունը տեղի տվել եւ պատահական չէր այս այցը։ Եթե դուք նկատել եք վերջին երկրների ժամանակ եւ Օրլիկի եւ Հարաբերությունների ժամանակ հող երկրների բոլոր երկրների ժամանակ եւ միջազգային կառույցների բոլոր հայտարարություններում արդեն իսկ կարծես հավասարության նշան աշխատանքն անում էր եւ սլապ ուղում էր դեպի ագրեսոր Ադրբեջանի կողմ ագրեսիայի նշանակումից։ Եվ դուք մենք բոլորը սա ոչ աշխարհի ականատես եղա, որ նույնիսկ այն պահին, երբ որ համանախաղ երկրների ներկայացուցիչները այց են կատարել Լեռնային Ղարաբաղ, եւ Լեռնային Ղարաբաղում արդեն որ նրանք պետք է սահմանադրեն, դեպի Ադրբեջան կարծես բողոքի ակցիա էին բարձրացնում, իսկ թվում է այդպես կարող են մեկտաբանել, եւ կրակոցները չէին դադարել։ Եվ նրանք ականատես եղավ, եթե դուք ուշադրեք, նա զարմացած հայացներ են։ Եվ ինչքան տհաճ է, որ ասեն միջազգային կառույցների ներկայացուցիչները, որ խաղարար նպատակ ունեն ցանկումը խնդիրը լուծել, նրանք հակտում են այդ բրոնզե ժիլետները, ինչպես են ասում դրանց, եւ բաշկոններով, այդ բաշկոններով խտում են սահմանը։ Եվ սա անարդական չմնալու, ինձ թվում է ոչ ժամանակներս անկեղծ ֆինանսավորումից հետո համանախագահները գները կատարեն իրենց հայտարարությունը։ Եւ այդ ինչ որ մենք ասում ենք, որ դժգոհում ենք, որ հիշում ենք համանախագահողների աշխատանքից այն իմաստով, որ նրանք չեն անում հավասարության նշանը, ինձ թվում է, որ արդեն նրանք ամենաձեւ ճիշտ ու վրա եւ իրենց ուսումնասիրությունն արդյունքում, ինձ թվում է, որ նրանց հայտարարությունները մեզ կգոհացնեն։